Օդրատվական ծրագրի շարունակում է աշխատանք Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում բարի երեկո։ Ապրիլի 21-ի լույս 22-ի գիշեր Ադրբեջանը Ղարաբաղյան զինված դիմակայության գոտում օպերատիվ իրադրությունը մնացել է անփոփոխ։ Առաջնային գծի ողջ երկայնքով տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հակառակորդը կրակի դադարեցման պայմանավորվածությունը խախտել է շուրջ 70 անգամ։ Բացի հրաձգային զինատեսակներից ադրբեջանական զինուժը հարավարևելյան հադրութի ուղությամբ կիրառել է RPG-7 տիպի դրնականետ, իսկ հյուսիսարևելյան ուղությամբ Zu-23-2 տիպի զենիթային համակարգ։ Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները տիրապետում են օպերատիվ մարտավարական իրադրությանը և շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Հաշվի առնելով Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում տիրող աննախադեպ բարդ իրավիճակը և ըստ այդմ ելնելով Արցախի պաշտպանությանը վերաբերող տեղեկատվական ցանկացած արտահոսքի բացառման անհրաժեշտությունից, ԼՂ-ի պաշտպանության նախարարությունը, ինչպես քաղաքացիական բնակչության, այնպես էլ զինվորական ծառայություն իրականացնող ողջ անձնակազմի խնդրում է ձեռնպահ մնալ բջջային հեռախոսով և համացանցով ռազմապաշտպանական բնույթի և ընդհանրապես զինվորական ծառայությանը վերաբերող հարցերի քննարկումից։ Գիտակցենք, որ այս սահմանափակումները բխում են մեր երկրի պաշտպանության և առաջնագծում կանգնած զինծառայողների անվտանգության շահերից։ Նախագահ Բակո Սահակյանը երեք հրավիրել աշխատանքային խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են բանակի կենսագործունեության և պետական մարմինների կողմից այդ ոլորտում օպերատիվ լուծում պահանջող խնդիրների իրականացմանը վերաբերող հարցեր։ Նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության փոխանցմամբ զեկույցներով հանդես են եկել բանակի բարձրագույն հրամկազմի ներկայացուցիչները և համապատասխան մարմինների ղեկավարները։ Նախագահը կոնկրետ հանձնարարականներ է տվել քննարկված հարցերի պատշաճ իրականացման ուղղությամբ։ Խորհրդակցությանը մասնակցում էին վարչապետ Արայիկ Հարությունյանը, պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանը, պաշտոնատար այլ անձինք։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանի հրավերով Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը պաշտոնական այցով Հայաստանում է։ Պաշտոնական այցելության շրջանակներում Սերգեյ Լավրովն այցելել է Ծիծեռնակաբերդ, հարգանքի տուրք մատուցելով հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Սերգեյ Լավրովին այսօր ընդունել է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Հանդիպանը քննարկվել են հայ-ռուսական հարաբերությունների օրակարգին և ապրիլի 2-ից 5-ը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության գոտում Ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողությունների հետևանքով ստեղծված իրավիճակին վերաբերող հարցեր։ Так получилось, что визит премьер-министра России Дмитрия Анатольевича Медведева проходил и ваш визит проходит напряжённой ситуации. Այնպես է ստացվել, որ Ռուսաստանի Դաշնության կառավարության նախագահ Դիմիտրի Մեդվեդևի այցը կայացել է եւ ձեր այցն էլ կայանում է մեր տարածաշրջանում լարված իրավիճակում։ Եվ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ այդ իրավիճակը պայմանավորված է Ադրբեջանի անպատասխանատու գործողություններով։ Սկսելով լայնամասշտաբ ռազմական գործողություններ Լեռնային Ղարաբաղի դեմ, Ադրբեջանը եւս մեկ անգամ ապացուցեց, որ Ղարաբաղը Ադրբեջանի հետ ոչ մի ընդհանուր բան չի կարող ունենալ։ Կիրառելով ամբողջ զինանոցը, Ադրբեջանը իհարկե արժանի հակահարված ստացավ, բայց Ադրբեջանի այդ գործողություններն իմ կարծիքով բանակցային գործընթացը մղեցին բավականին հեռու մի կողմ։ Մենք մշտապես այդ գործընթացում կառուցողական ենք եղել, մշտապես վստահ ենք եղել, որ Մինսկի խմբի համանախագահները վերջի վերջո կներկայացնեն հարցի լուծման իրենց մոտեցումը, հասցեական կասեն այն կողմի անունը, որը հրաժարվում է այդ առաջարկություններից։ Բայց ցավոք ադրբեջանցիները համարեցին, որ իրենք կարող են անպատիժ խախտել դեռևս 1994-1995 թվականներին ստորագրված համաձայնագիրը եւ այն պայմանավորվածությունները, որոնք մենք ձեռք ենք բերել այս երկարատև բանակցությունների ընթացքում։ Մենք այս փուլը սկսել ենք 2007 թվականին։ 9 տարվա ընթացքում մենք այդ գործընթացի ակտիվ վկան ու մասնակիցն ենք եղել, փորձել ենք գտնել փոխընդունելի որոշումներ, լինել կառուցողական։ Մենք համոզված ենք եղել, որ իսկապես այդ հարցը կարող է լուծվել բացառապես փողզիչումների հիման վրա, խաղաղ ճանապարով, բայց այսօր մենք ունենք այն, ինչ ունենք։ Դրա համար էլ ինձ համար չափազանց կարևոր է ձեր տեսակետը։ Ինչու այնուամենայնիվ դա պատահեց։ Իհարկե մենք մեր պատկերացումն ունենք, բայց դուք շատ ավելի եք տեղեկացված այդ իսկ պատճառով շնորհակալ կլինենք, եթե դուք ներկայացնեք ձեր պատկերացումը։ Конечно, мы имеем своё видение, но вы гораздо больше информированы, и поэтому буду благодарен, если вы обозначили бы ваше видение. Мы уже провели хорошие переговоры
посмотрели ход реализации двусторонних договоренностей. Մենք արդեն լավ բանակցություններ ենք անցկացրել, դիտարկել ենք երկկողմ պայմանավորվածությունների իրականացման ընթացքը, որոնք դուք Վլադիմիր Պուտինի հետ ձեռք եք բերել։ Որոշ տեղերում մեզ մոտ ձգձգումներ կան, սակայն այնուամենայնիվ հավատարմությունը բոլոր սկզբունքային պայմանավորվածություններին պահպանվում է։ Դա մեր գլխավոր նպատակն է՝ աշխատել նախագահների հանձնարարությունների ուղղությամբ։ Մենք քննարկել ենք նաև Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման իրավիճակը և խորապես անհանգստացած ենք կատարվածով։ Ինչպես գիտենք, առաջին իսկ րոպեներից ռուսական կողմը անձամբ նախագահը ձգտել են կասեցնել այն համաձայնագրերի խախտումները, որոնք ստորագրվել են 94-95 թվականներին և ունեն անժամկետ բնույթ։ Մենք դա այսօր հստակ հաստատեցինք և կոչ արեցինք ոչ մի ձևով կասկածի տակ չդնել այդ կարևորագույն փաստաթղթերը, և հաջողվեց դադարեցնել արյունահեղությունը։ Այնուամենայնիվ, ինչպես հասկանում ենք, իրավիճակը դեռևս մինչև վերջ չի կայունացել, և մենք ելնում ենք դրանից, որ տվյալ փուլում շատ կարևոր է կյանքի կոչել այն, ինչի մասին դուք պայմանավորվել եք Ադրբեջանի նախագահի հետ դեռևս 5 տարի առաջ Ռուսաստանի միջնորդությամբ, միջադեպերի հետաքննության մեխանիզմների, միջադեպերի կանխման և վստահության միջոցների մասին, որպեսզի առավելագույնս նվազեցվի, նույնիսկ պարզապես տեխնիկական քայլերի միջոցով արճակատման բռնկման հնարավոր որևէ վտանգ։ Համապատասխան հանձնարարություններ տրվել էին ԵԱՀԿ-ին, և մենք այժմ ցանկանում ենք, որ գերմանական նախագահությունը դրանով ակտիվ մտահոգվի։ Ես հասկանում եմ, ինչ էիք դուք ասում, Սերժ Ազատի, իհարկե այն մասին, որ հիմա դժվար է վերադառնալ բանակցությունների սեղանի շուրջ։ Իրավիճակը պետք է փոքրինչ հանդարտվի, և մարդիկ պետք է մի փոքր հանգստանան։ Մենք մեկ անգամ ևս մեր ցավակցությունն ենք հայտնում այս հակամարտության պատճառով զոհերի կապակցությամբ, բայց այնուամենայնիվ ես ձեզ հետ համաձայն եմ, որ հակամարտությունը ռազմական լուծում չունի, ինչը նշանակում է, պետք է շարունակել ջանքեր ներդնել քաղաքական կարգավորման ուղղությամբ։ Ինչու իրավիճակը հայտնվեց նման ճգնաժամային կետում, ես չեմ կարող որոշել Հայաստանի, Ադրբեջանի կամ Ղարաբաղցիների փոխարեն, բայց ես կարծում եմ, որ եթե մեզ հաջողվեր քաղաքական գործընթացում առաջարժվել, թեկուզ մի փոքր, եթե մենք թեկուզ նախանշեինք ընդհանուր սկզբունքներ, որոնք կողմերը գոնե հիմք ընդունեին, արդեն իրավականորեն պարտավորեցնող փաստաթղթերի մշակման, նախապատրաստման համար, իհարկե դա ոչ միայն կարևոր դեր կխաղար բանակցությունների վերսկսման համար, այլ նաև զսպող գործոն կհանդիսանար բռնության բռնկումներ թույլ չտալու համար, բայց կրկնում եմ, լուծման կարող են հասնել միայն իրենք, կողմերը։ Մենք փորձել ենք, փորձում ենք և կփորձենք օգնել համանախագահների, ամերիկացիների, ֆրանսիացիների հետ միասին։ Մենք ունենք միասնական դիրքորոշում, և ինչպես հասկանում եմ, Հայաստանը սատարում է այդ դիրքորոշմանը, որ համանախագահների երյակը ԵԱՀԿ-ի հետ միասին պետք է շարունակի իրականացնել հիմնական համակարգողի գործառույթը, համապատասխան այն մանդատի, որը կողմերը համաձայնել են տրամադրել այդ մեխանիզմին։ Եվ մենք չենք ողջունում զուգահեռ ինչ-որ ուղիներ փնտրելու, մեխանիզմեր ստեղծելու փորձերը, որոնք չեն վայելում բոլոր կողմերի վստահությունը։ Դա միայն կշեղի հիմնական խնդրից՝ ապահովել անվտանգություն, թույլ չտալ նոր զոհեր և այնուամենայնիվ ստեղծել քաղաքական գործընթացի վերսկսման համար պայմաններ։ Это будет только отвлекать от главной задачи обеспечить безопасность, не допустить новых жертв и создать всё-таки условия для возобновления. Իսկ մինչ այդ որոշարձեր արդեն հստակեցվել են երկու երկրների արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարների համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ, ինչպես եւ ակնկալվում էր, քննարկման հիմնական թեման Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության շուրջ ընթացող վերջին դեպքերի շուրջ էր։ Հայաստանի և Ռուսաստանի արտաքին գործերի նախարարներն այսօր կայացած մամլո ասուլիսի ժամանակ վերահաստատել են, որ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում խաղաղ կարգավորման կողմնակից են։ Անդրադառնալով ապրիլյան պատերազմին, Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը այն որակել է Ադրբեջանի արկածախնդրություն։ Ադրբեջանի արկածախնդրությունը լրջագույն վնաս է հասցրել բանակցային գործընթացին։ Ռուսաստանի հետ, երանախագահով, այլ երկրների հետ մենք փորձում ենք հաղթահարելով Բաքվի կողմից շարունակաբար ստեղծվող խոչընդոտները, վերահաստատելով և ամրապնդելով 1994-95 թվականների համաձայնագրերով հաստատված զինադադարը, համապատասխան պայմաններ ապահովել, կարգավորման գործընթացը բնականոն հուն վերադարձնելու նպատակով։ 1994-1995 թվականների համաձայնագրերի, այսինքն հրադադարի հաստատման մասին պայմանագրի և դրա պահպանման մեխանիզմների մասին 1995 թվականի համաձայնագրի դրույթների կիրառմանն անդրադարձել է նաև Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը։ Սերգեյ Լավրովի խոսքով այսօր առաջնայինը 1994-1995 թվականների համաձայնագրերի անշեղորեն կատարումն է։ Դրանք անժամկետ են և պետք է հարգվեն բոլորի կողմից։ Ռուսաստանը
Երևանը որպես համանախագահողի երեկի անդամ կանի ամեն բան, որպեսզի կողմերին աջակցություն ցուցաբերի։ На данном этапе ещё раз подчеркну, помимо полного уважения всех условий бессрочного перемирия. Այս փուլում ռադաթարի մասին համաձայնագրի կատարումից բացի կարևոր են անվտանգության միջոցների իրականացումը, փոխվստահության միջոցառումների իրականացումը եւ միջադեպերի հետաքննման մեխանիզմների անցկացումը, որոնք ներկայացված են եղել 2011-ին եւ մշակվել են ԵԱՀԿ-ի կողմից. Организации по безопасности и сотрудничеству в Европе. Ռուսաստանի արտգործնախարարը այդ գործընթացների կազմակերպման եւ կենսագործման պատասխանատվությունը դրեց այս տարի ԵԱՀԿ-ում նախագահող Գերմանիայի վրա, ինչ վերաբերում է Կազանի փաստաթղթին, որի հիմքում Մադրիդի անչարաբաստիկ սկզբունքներն են, ապա երկու նախարարները հաստատեցին, որ Հայաստանը դրանց դեմ չի արտահայտվել։ Նույն հետքայլը կամ մերժումը Ադրբեջան արեց ոչ միայն Կազանում, այլ Կազանից առաջ, ինչպես ես բազմիցս ասել եմ, Սոչիում, Սոչիից առաջ Մոսկվայում, Մոսկվայից առաջ Աստրախանում, Աստրախանից առաջ Սանկտպետերբուրգում եւ այլն։ Եվ այդպես կարող են գնալ հասնել 10 տարի առաջ նաեւ Փարիզում, երբ որ Փարիզի բանակցություններն էին գնում։ Իրականությունը սա է։ Հակամարտության կարգավորման որևէ նոր տարբերակի մասին երկու արտգործնախարարները համենայն դեպս լրագրողների հետ հանդիպմանը չխոսեցին։ Երկուս թե շեշտվեց, որ կարևորը հրադադարի ռեժիմի պահպանումն է։ Ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը երեկ ընդունել է Հունաստանի համապոնտական դաշնության պատվիրակությանը կառույցի ղեկավար Խրիստոս Դիմիտրիոս Տոպալիդիսի գլխավորությամբ։ Ողջունելով հյուրերին, խորհրդարանի նախագահը կարևորել է հայն և հույն ժողովուրդների միջև դարավոր բարեկամությունը, նշելով, որ միևնույն պատմական ընդհանուր անցյալը և մշակութային հարուստ ավանդույթները բարենպաստ պայմաններ են ստեղծում ապագա համատեղ ծրագրերի իրականացման համար։ Աշոտ Ղուլյանը հյուրերի խնդրանքով ներկայացրել է ապրիլի 2-5-ը Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին ծավալված ռազմական գործողությունների նկարագիրը եւ անդրադարձել դրանց հետևանքներին։ Շնորհակալություն հայտնելով ազգային ժողովին նախագահին ջերմ ընդունելության համար, Հունաստանի համապոնտական դաշնության նախագահ Խրիստոս Դիմիտրիոս Տոպալիդիսը ընդգծել է, որ համապոնտական դաշնությունը պատրաստ է աջակցել Լեռնային Ղարաբաղին եւ հույս է հայտնել, որ խնդիրը կլուծվի միմյան խաղաղ ճանապարհով։ Ամփոփելով հանդիպումը, խորհրդարանի ղեկավարն այն որակել է որպես հերանկարային փոխգործակցության սկիզբ։ Հանդիպմանը մասնակցում էին խորհրդարանի փոխնախագահ Վահրամ Բալայանը, արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Արզիկ Մխիթարյանը և նույն հանձնաժողովի նախագահի տեղակալ Դավիթ Մելքումյանը։ Հունաստանի համապոնտական դաշնության անդամներին ընդունել է արտաքին գործերի նախարարը։ Հանդիպման ընթացքում Կարեն Միրզոյանը ներկայացրել է Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղակարգավորման գործընթացում ստեղծված իրավիճակը, անդրադառնալով ապրիլի 2-5 Ադրբեջանի կողմից ԼՂՀ դեմ սանձազերծված լայնածավալ ռազմական ագրեսիայի և դրա հետևանքներին։ Այս կապակցությամբ արտաքին գործերի նախարարը նշել է, որ Ադրբեջանի զինված ուժերի կողմից իրականացված ռազմական հանցագործությունները իրենց դաշնությամբ չեն տարբերվում մեկ դար առաջ Օսմանյան կայսրությունում քրիստոնյաների դեմ իրականացված ցեղասպանությունից։ Պատվիրակության այսօր ընդունել է նաև մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարը, անդրադարձ է կատարվել հայոց ցեղասպանության, Արցախի անկախության ճանաչման ուղղությամբ աշխատանքներին, քարորյա պատերազմին ու հայ-հունական կապի ամրապնդման գործընթացին։ Հունաստանի համապոնտական դաշնությունը հիմնադրվել է 2004 թվականին։ Դաշնության կազմում ընդգրկված են պոնտական 438 միություն։ Կազմակերպության նպատակն է Պոնտոսի հույների ժառանգության պահպանումը և Թուրքիայի կողմից հույների նկատմամբ իրականացրած ցեղասպանության ճանաչումը։ Պոնտոսի հույների ցեղասպանությունը, որը նաև հայտնի է որպես 20-րդ դարի երկրորդ ցեղասպանություն, վերաբերվում է 1914-ից 1923 թվականներին Օսմանյան Թուրքիայում հիմնականում պատմական Պոնտոսում բնակվող հույների կոտորածներին։ Ըստ տարբեր աղբյուրների, Պոնտոսի հույների ցեղասպանության զոհ են դարձել մոտ 1.200.000 հույն։ Իր գործնեության շրջանակներում Հունաստանի համապոնտական դաշնությունը սերտորեն համագործակցում է միջազգային կառույցների, այդ թվում հայկական Սփյուռքի և Հայաստանի Հանրապետության հետ։ Խրիստոս Դիմիտրիոս Տոպալիդիսի ղեկավարած պատվիրակությունն այս անգամ նաև ժամանեց Արցախ։ 100 անգամ լսելու փոխարեն նա խնդրում է իրականությանը ծանոթանալ գոնե մեկ անգամ տեսնելով։ Հույներին և հայերին կապող շատ բան կա, ներառյալ մշակույթը, պատմությունը և ամենակարևորը ցեղասպանությունը։ Որոշեցինք այցելել նաև Արցախ, մինչ մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարի հետ հանդիպումը, մենք արդեն զրուցել ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի նախագահի և արտգործնախարարի հետ։ Ուզում ենք ամեն ինչ տեսնել մեր սեփական աչքերով, քանի որ այն ինֆորմացիան, որ ստանում ենք Հունաստանում կամ այլ երկրում, շատ է քաղաքականացված և հաճախ չի համապատասխանում իրականությանը։
Այս լարված օրերին պետք է օգտագործել յուրաքանչյուր հնարավորություն ողջ ճշմարտությունը ասնելու միջազգային հանրությանը եւ եվրոպական կառույցներին ու բոլոր նրանց, ովքեր շահագրգռված են այս հակամարտության կարգավորման հարցում, առավել եւս որ համացանցը ողողված է հակասական տեղեկատվությամբ, նշում է նախարար Նարինե Աղաբալյանը, կարևորելով Հունաստանի համապոնտական դաշնության պատվիրակության այցը հանրապետություն։ Կարևոր է նաեւ հասցնել միջազգային հանրությանը այն ճշմարտությունը, որ այսօր Արցախում շնորհիվ մեր 18-20 տարեկան տղաների եւ շնորհիվ հայոց բանակի կանխվել է մի նոր ցեղասպանություն եւ մինչեւ այս փորձերը չդատապարտվեն ամբողջ աշխարհի կողմից, միջազգային հանրության կողմից, սա շարունակվելու է այսօր այստեղ, վաղը մյուս երկրում եւ բոլոր, չկա մի այդպիսի երկիր, որի ժողովուրդը ապահովագրված է նման ոչռագործությունից։ Խոսելով քառորդյա պատերազմի հասցրած վնասների մասին, Հունաստանի համապոնտական դաշնության պատվիրակության անդամները ցանկություն հայտնեցին նաեւ այցելել Մատաղեսի զութալիշից տեղահանված Շուշիում ժամանակավորապես ապաստան գտած ընտանիքներին։ Գենադի Երեմյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Սպիտակտան մամուլո քարտուղարությունը հրապարակել է Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամայի հայտարարությունը հայոց ցեղասպանության ոգեկոչման օրվա արդիվ, որում նա հերթական անգամ խուսափել է ցեղասպանություն բառից, փոխարենը գործածելով հայերեն մեծ եղերն ձևակերպումը։ Այսօր հանդիսավոր կերպով ոգեկոչում են 20-րդ դարի առաջին զանգվածային վայրագության հայոց մեծ եղերնի հիշատակը, երբ 1.5 միլիոն հայերի տեղահանել, կոտորել և արտաքսել են Օսմանյան կայսրության վերջին օրերին։ Հարգելով 1915-ի մռայլ օրերին տուժած մարդկանց հիշատակը և պարտավորվելով սովորել այս ողբերգությունից, որպեսզի այն երբևէ չկրկնվի, հարգանքի տուրք ենք մատուցում նաև նրանց օգնության հասած մարդկանց, որոնց թվում էր Միացյալ Նահանգների դեսպան Հենրի Մորգենթաուն, ով իր ձայնը բարձրացրեց, փորձելով վերջ դնել բռնությանը։ Նման ձայները, ինչպիսին Մորգենթաունն է, շարունակում են կարևոր լինել վարյակությունների կանխման գործում։ Սա նաև հայ ժողովրդի ճկունությունը գնահատելու պահն է։ Մենք հիշում ենք, թե ինչպես են հազարավոր հայ փախստականներ տասնյակ տարիներ առաջ նոր կյանք սկսել Միացյալ Նահանգներում, կազմելով կենսունակ ու զարգացած համայնք։ Մենք շնորհակալ ենք նաև Հայաստանի ժողովրդին 17,000 սիրիացի փախստականների իրենց երկրում ընդունելու համար։ Անցյալից նայելով ապագային, մենք շարունակում ենք կարևորել պատմական հիշողությունը որպես կանխման միջոց և կոչենք անում փաստերի ամբողջական ու ազնիվ ճանաչման, ինչը կծառայի բոլորի կողմերի շահերին։ Ես հետևողականորեն հայտնել եմ իմ սեփական տեսակետը 1915-ին տեղի ունեցածի վերաբերյալ, և իմ տեսակետը չի փոխվել։ Մենք ողջունում ենք այն մարդկանց տեսակետները, ովքեր փորձում են նոր լույս սփռել անցյալի մթության վրա, սկսած հայ և թուրք պատմաբաններից մինչև Ֆրանցիսկոս Պապը։ Այսօր մենք կանգնած ենք հայ ժողովրդի կողքին, ողջ աշխարհում հիշելով մեծ եղերնի սարսափը և վերահաստատելով մեր աջակցությունը ժողովրդավար, խաղաղ և բարգավաճող Հայաստանին, ասել է ԱՄՆ նախագահը։ Հոլիվուդյան ճանաչված դերասան Ջորջ Քլունին արդեն Հայաստանում է, ժամանել է Երևան մասնակցելու Ավրորա մրցանակաբաշխությանը։ Նրան դիմավորել է գործարար Ռուբեն Վարդանյանը, ով Ավրորա Prize-ի հիմնադիրներից է։ Մրցանակաբաշխությունը նպատակ ունի միավորելու աշխարհի մարդասերներին և հանձնել մրցանակներ նրանց, որոնք ռիսկի են ենթարկում իրենց կյանքը հանուն այլ կյանքերի փրկության։ 3 երեկոյան Հայաստան է ժամանել նաև լեգենդար երգիչ Շառլ Ազնավուրը, կրկին ապրիլի 24-ին կայանալիք մրցանակաբաշխությանը մասնակցելու նպատակով։ Թուրքիայի քրդական ժողովուրդների դեմոկրատական կուսակցության պատգամավոր Կարո Փայլյանը խորհրդարանում ելույթի ժամանակ հայտարարել է, թե անհրաժեշտ է խորհրդարանական հանձնաժողով ստեղծել ու հետաքննել 1915-ին Օսմանյան Թուրքիայի խորհրդարանի հայ պատգամավորների կոտորածը։ Կարո Փայլյանը խորհրդարանի ամբիոնում ելույթի ժամանակ 1+1 նկարներով ցույց է տվել 1915-ին կոտորված հայ պատգամավորների լուսանկարներն ու թվարկել նրանց անունները։ Առերեսվելը նշանակում է լավանալ, այս թեման քննարկելու միակ վայրը հենց Թուրքիայի խորհրդարանն է, ի նշան կոտորված հայ պատգամավորի հիշատակի, նրանց հետ տեղի ունեցածի հետ կապված պետք է հանձնաժողով ստեղծվի, բոլորի հիշատակի առաջարկանքով խոնարհվում եմ, ասել է Կարո Փայլյանը, վերջում հայերենով ավելացրել՝ Աստված իրենց հոգին լուսավորի։
Şimdi Türkiye Büyük Millet Meclisi bu mevzu... Այսքան էինք նախատեսել այսօրվա համար, շնորհակալություն, որ դիտում էիք, բարի գիշեր։